հարկը թույլ չտվեց մրցակցին։ Դերևս կա, ով է պատասխանատու պաշտպանության համար, ուղիղ դեմ։ Ինչ արեցին, անիմաստ ժամանակ կորցրեցին։ Foster, oh, ինչ փոխացում էր եւ 3 միավորանոց աշվել։ Գրո 3-ը 2-ի դիմաց, սա պետք է միավոր լինի։ Ախտում է կանոնները։ Սանը նպաստավոր դիրքից վրի պես։ Վարդան Պետրոսյան կորցրեց ու 3։ Այո։ Էլբեյրութի դիրքը շատ նպաստավոր էր, բայց 3 Rashim Wright. Oh, Rashim Wright. Rashim-ն է 47-42 հոգուտ Երեբունու սափարել այս գրոհին, ինչպես դուրս եկան իրավիճակից։ Բայց սա էլ Սա ահազանգ է։ Էլբեյրութի, Էլբեյրութի, ախ ինչ ապսոս էր այստեղ։ Եկ միավոր վաստակելը Rashim Wright-ի մոտ։ Ու միավոր։ Առաջարկվելու հնարավորությունը։ Ու 3։ 3 միավոր։